Ես Այդա Կատվալյանն եմ, աշխատում եմ որպես ֆիզիոթերապիստ, աշխատում ենք ֆիզիկական և մտավոր խնդիրներով երեխաների հետ։ Ֆիզիոթերապիայի առաջնային նպատակներից է հնարավորինս բարելավել երեխայի կյանքի որակը։ Օրինակ ունենք 4 վերջույթներ ախտահարված սպաստիկ կոնտրակտուրաներով երեխաներ, որոնց համար նույնիսկ առօրյա խնամքը ծնողի համար դժվարություն է։ Այսինքն ծնողը չի կարողանում այդ ձգված ոտքերը բացել, որպեսզի լողացնի երեխային, տակդիր հագցնի։ Այս դեպքում աշխատում ենք ձգման վարժությունների, մկանները թուլացման վարժությունների վրա։ Կամ երեխաներ ունենք, ընդհանրապես չեն նստում։ Կենտրոնանում ենք նստելու վրա, մարմնի միջին գիծը զարգացնելու վրա, որ գոնե ուտելու գործընթացը ծնողի համար հեշտանա։ Շարժողական դժվարություններ ունենք երեխաների հետ, որոնք տեղաշարժման խնդիր ունեն, ասենք երեխան քայլակով է քայլում, դպրոցը ունի վերելակի խնդիր ու երեխան չի կարող բարձրանալ երկրորդ հարկ։ Այս դեպքում աշխատում ենք աստիճան բարձրանալ իջնելու վրա։ Մեր աշխատանքների առանձնահատկությունների ուժեղ կողմերից է համագործակցել ծնողի հետ, նրան ընդգրկելով պարապմունքների ընթացքում, քանի որ օրվա մեծ մասը երեխան գտնվում է տանը ծնողի խնամքի ներքո, այդ պատճառով երեխան ավելի հանգիստ ու ապահով է զգում ծնողի հետ։ Մենք նրանց սովորացնում ենք մի շարք վարժությունների մեթոդներ, որոնք տունը շարունակական ծնողը կատարում է, որը գործին ավելի արդյունավետություն է տալիս։ Այստեղ նպաստում է երեխայի ավելի արագ արդյունավետ զարգացումը։ 0-ից մինչև 18 տարեկան երեխաների հետ ենք աշխատում, ճիշտ է, 0-ից մինչև 3-ը ավելի դժվար է։ Այս դեպքում հենց մենք ասեցի, որ ծնողին շատ ժամանակ տեխնիկան հենց մենք սովորացնում ենք, որ ինքը տանը կատարի։ Նույնիսկ ասում ենք, որ գնդակ առնի գույքեր ֆիզիոթերապևտիկ, որ տանը փորձի նույն գույքի վրա ինքը աշխատի, որպեսզի երեխան սովոր լինի այդ գույքին, այստեղ թողի մենք աշխատենք։ Իսկ ավելի մեծերի հետ ըստ կախված է վնասվածության աստիճանի։ Հետո կապ ունի մտավորը, ինչքան մտավորը երեխայի բարձր է, ավելի հեշտ է նրա հետ աշխատելը, մեր ասենք հրահանգները կատարում են։ Մենք աշխատելուց առաջ միշտ տեսահոլովակների միջոցով փորձում ենք սկիզբը նկարել, սկզբնական վիճակը երեխայի, հետո ենք նկարում, արդյունքն ենք տեսնում, այդ ընթացքը, այդ էտապները, թե ոնց հասանք այդ արդյունքին։ Այդ ես օրինակ սիրում եմ վերջում այդ տեսանյութը նայել, այն որ ասած դոյի պոսլի։ Դե հիմնական մենք աշխատանքը կատարում ենք խաղերի միջոցով, ավելի փոքրերի հետ խաղի միջոցով ենք փորձում ինչ-որ արդյունք ստանալ, էլի, ոնց որ երեխան չպիտի հասկանա, որ իր հետ ինչ աշխատանք է տարվում։ Մենք փորձում ենք խաղի միջոցով, ասենք, այդ վարժությունը ստանալ։ Թեկուզ եթե ուզում ասենք երեխային ծնկների վրա քայլքը սովորացնենք, մենք փորձում ենք ասենք գնդակի միջոցով հասնել գնդակը հրում ենք գնդակի խրախուսանքների միջոցով հասնել որևիցե արդյունքի։